Իրաքում արյունալի բախումների ֆոնին երկրի վարչապետը հայտարարեց, որ մտադիր է հրաժարական տալ, բայց ցույցերը չդադարեցին։ Հայտարարությունից ժամեր անց արդեն 7 զոհ եւ 2 տասնյակից ավելի վիրավոր կա։ Ցուցարարները մտադիր են շարունակել պայքարը, պահանջում են քաղաքական ամբողջ էլիտայի հրաժարականը։ Հոկտեմբերին սկսած ցույցերում զոհվել է 400 մարդ։ Կոլումբիայում ցուցարարների թիվն ու նրանց պահանջներն աճում են։ Իրավիճակը լարվեց, երբ ոստիկանության գործողությունների հետևանքով 18-ամյա ցուցարար մահացավ։ Կոլումբացիները բողոքում են սոցիալական պայմաններից եւ կոռուպցիայի դեմ կառավարության անգործությունից։ Իշխանությունը փորձում է երկխոսել քաղաքացիների հետ, կառավարության անդամները հանդիպումներ են կազմակերպում ուսանողների եւ այլ խմբերի հետ։ Չիլիում ցուցարարները ոստիկանների ուղությամբ քարեր են նետում, իրավապահներն էլ պատասխանում են արցունքաբեր գազով եւ ջրցան մեքենաներով։ Այստեղ մեկ ամսից ավելի շարունակվող ցույցերի պատճառը մետրոյի ուղևարձի թանկացումն էր, որն արդեն չեղարկվել է։ Հիմա ցուցարարները սոցիալական անհավասարության եւ իրենց խոսքով բռնապետական սահմանադրության դեմ են պայքարում։ Ցույցերի սկզբից կա 24 զոհ, մոտ 3000 վիրավոր եւ 6000 ձերբակալված։ Հարևան Թբիլիսիում կրկին անհանգիստ է, ընդդիմությունը կրկին արգելափակել էր խորհրդարանի մուտքերն ու փորձում էր տապալել նիստը, բայց իշխող կուսակցության պատգամավորները նիստից 5 ժամ առաջ հասել էին խորհրդարան ու տապալել ընդդիմադիր ցուցարարների պլանները։ Ցուցարարների մեկ այլ խումբ էլ հավաքվել էր ազգային գրադարանի շենքի մոտ, 6 քաղաքացու բերման են ենթարկել։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։